BMW-ի արտադրած ինժեներական եւ դիզայներական գլուխգործոց եմ բերել վաճառքի ամենագեղեցիկ մոդելներից գործարանային BMW մուտք Competition 2020 թվականի արտադրության 21 թվականին գնված ԱՄՆ-ի սրահից, շարժիչը 4.4 լիտր 625 ձիաուժ, մեքենան լիաքարշն է, գտնվում է իդեալական ու գործարանային վիճակում, վազքը ընդամենը 56,000 կիլոմետր է, գնվել է ԱՄՆ-ի սրահից, ընդհանրապես վթարված չի եղել, ոչ մի բարձիկ վրան բացված չէ, արտաքինից ամբողջությամբ թաղանթապատված է բարձրորակ եւ գեղեցիկ մատովի բրոմպլյոնկայով, հագեցված տարբերակն է, բոլոր դռները վակուումային են, լուսարձակները BMW լազեր, տանիքը գործարանային կարբոնից է, կուզովը կարբոն քոր, ունի դիստրոնիկ համակարգ պրոյեկցիա, հնարավոր է նաև փոխանակում, սա իր ընդհանուր տեսքն է, հիմա արդեն կանցնենք սալոն։ Սալոնը նույնպես գտնվում է շատ լավ ու թարմ վիճակում, մեքենայի նստատեղերը սպորտային կովշ են, հզոր բակովի պադժկայով, էլեկտրակառավարվող, հիշողության ռեժիմներով, հայերներով ապակիները նույնպես ունի նաև DSM համակարգ, աուդիո համակարգը գործանային Bowers and Wilkins է, ունի նաև շատ գեղեցիկ էմղեկ, մուլտի լիպիստոկներ, իսկ կորուստները փոխելու համար շատ գեղեցիկ էլեկտրոնային պրիբոր, վազքը ընդամենը 56,000 կիլոմետր է, նաև M1 և M2 ռեժիմներ, որոնք միասնությունից հետո մեքենան ուղղակի վերածվում է էրեշի, ունի նաև ղեկի ասիստենտ, ղեկը նաև տաքացվող է, նաև ունի մեծ մոնիտոր, ետևի տեսադաշտ տեսախցիկ, 360 աստիճան տեսախցիկ, նաև 3D էֆեկտով, որտեղ մեքենայի շրջակա միջավայրը երևում են ամբողջությամբ, ունի նաև ետնթաց և պարկինգ ասիստենտներ, մոնիտորը սենսորային կառավարմամբ է, ունի նաև Apple CarPlay, Android Auto համակարգեր, ժեստերով կառավարելու հնարավորություն, դիստրոնիկ համակարգ, որը ներառում է գծերի ճանաչումը, ճանապարհային և հետիոտների ճանաչումը, գեղեցիկ պասվետկա բազում գունային երանգներով, կլիմատ կոնտրոլ, մեքենայի նստատեղը և տաքացվող են և սառեցվող, սրահի դետալները գործարանային կարբոնից են, ժոստիկով գեղեցիկ են փոխանցմատով, դիմացի հետո պարտոնիկ համակարգ, ավտոհոլդ, վարելու M ռեժիմ, կառավարվող խլաթուշներ, ավտոհոլդ, էլեկտրական ռուշնիկ, վերխը սև է, տանիքը կարբոնից, սա սալոնի ընդհանուր տեսքը, ետևում նույնպես ունի առանձին կլիմատ զոնա։ Եթե ցանկանում եք ձեռք բերել տվյալ մեքենան, բոլոր հարցերի համար կարող եք զանգահարել ներքևում նշված համարով կամ գրել իմ Instagram-յան էջին։